Չէ, ասում։ Լավ, ոչինչ, թող շահանակի հաջորդ ծիծաղ։ Հարարատ Մյուս լրատվական Նանե Սրայելյան, պարոն Փաշինյան, քանի որ որոշ ընդդիմադիր լրատվամիջոցներ բողոքներ ունեն, որ քանակի պատճառով իրենց բախտ չի վիճակվել այսօր այստեղ լինելու, ես մի փոքր օգնություն ցույց կտամ նրանց, փորձել եմ իրավիճակին նայել իրենց աչքերով և ինձ մոտ հետևյալ հարցն է առաջացել։ Ըստ մեր գործընկերների, ընդդիմադիր գործընկերների, այն ամենը, ինչ տեղի է ունենում մեր երկրում վերջին տարիների ընթացքում, մեկ անձի պատճառով է։ Պարոն Փաշինյան, ընդդիմությունը ձեզ մեղադրում է հետևյալի մեջ. Պատերազմ, շրջափակված Արցախ, հարձակումներ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա, օկուպացված հայկական տարածքներ, զոհեր, անհայտ կորածներ, արտաքին մարտահրավերներ ու սպառնալիքներ. Մեր ընդդիմադիր գործընկերները այս ամենը պայմանավորում են ձեր անձով, պատճառաբանում են, թե դուք եք իշխանության դրա համար է այս ամենը կատարվում։ Սակայն սրան զուգահեռ ընդդիմությունը դեմ է արտաքին հետախուզության ծառայության ստեղծմանը, որը շատ տարօրինակ է, բայց այս հարցերի պատասխանները շատ ավելի տեսանելի կարող է դարձնել։ Կխնդրեի այս երկու իրար հակասող իրողությունները փորձեք վերլուծել։ Գիտեք, ես ձեզ անկեղծ ասեմ, ցանկացած բանի պատասխանատուն ի վերջո երկրի իշխանությունն է և երկրի գործադիր իշխանության առաջին դեմք, այսինքն որպես քաղաքական պնդում, ես այդ պնդումը բնական եմ համարում և պարզա, որ ամեն ինչ բոլոր այն լավ բաներն էլ, բարեփոխումներն էլ, ձախողումներն էլ, դա ինչի պատասխանատուն բնականաբար ես եմ, և ես նաև ուզում եմ բոլորիդ ուշադրություն հրավիրեմ այն փաստի վրա, որ երբեք չեմ խուսափել այդ քաղաքական պատասխանատվությունը կրելուց, և այդ քաղաքական պատասխանատվության նաև արտացոլում էր, որ 2021 թվականին ես հրաժարական տվեցի, որպեսզի Հայաստանում տեղի ունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Ընդհանրապես քաղաքական առումով այդ պնդումը հասկանալի է, բայց ես, եթե այս կետի վրա կանգնեմ ուղղակի, վատ ծառայություն կմատուցեմ և Հայաստանի Հանրապետությանը, և նրա ժողովրդին, և ընդդիմությանը բոլորին և ձեզ, որովհետև եթե մենք ուզում ենք խնդիրները լուծել, պետք է այդ խնդիրների կոնտեքստը, խորքը, ենթատեքստը, բովանդակությունը հասկանանք, որովհետև ի վերջո էլի 2020 թվականի պատերազմին նախորդել է 2016 թվականի պատերազմը, 44-օրյա պատերազմը իհարկե սա եղել, նա 4-օրյա պատերազմը եղել, և ես այս թեմաների մասին բազմիցս խոսել եմ, և ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ մենք նաև էսօր Լեռնային Ղարաբաղի հարցը և այս ամբողջ պատմությունը ավելի լավ հասկանալու անհրաժեշտություն ունենք։ Ի վերջո պիտի արձանագրեմ, որ այս պատմությունը մեծ հաշվով Հայաստանի Հանրապետության և պետականության մասին է, և նրա մասին է, թե մենք ժամանակը ինչպես ենք օգտագործել և ինչպես ենք օգտագործում մեր պետության ինստիտուցիոնալ կայացման համար։ Եթե նկատել եք, մեր իմ արձագանքը և մեր արձագանքը այդ ամենին հետևյալն է, որ առավել ևս այսօր մենք պետք է ամեն օրը և ամեն ժամը օգտագործենք մեր երկրի, մեր պետության ինստիտուցիոնալ կայացման համար, և Հայաստանի Հանրապետության պետական շահը պետք է դառնա մեր գործողությունների ելակետը, և մենք այս քաղաքականությունն ենք որդեգրում, և այս քաղաքականության և հաջողությունների և անհաջողությունների պատասխանատուն իհարկե ես եմ, ես այդ պատասխանատվությունից երբեք չեմ խուսափել, ինչ վերաբերվում է նրան, որ ընդդիմությունը դեմ է արտաքին հետախուզական ծառայության հիմնադրմանը, մենք չենք կարող որևէ մեկին զրկել որևէ բանի դեմ կամ կողք լինելու իրավունքից։ Հենց խորհրդարանական ընդդիմությունը ներկայացված է խորհրդարանում,
Ես ճիշտ ասած չգիտեի, նույնիսկ նրանք դեմ են քվեարկել եթե, իրենց իրավունքն է, ինչպես գիտեք, պատգամավորները օժտված չեն հրամայական մանդատով եւ կարող են ցանկացած հարցի քվեարկել կողմ դեմ ձեռնապահ, ես էլ ժամանակին, որ ընդդիմադիր եմ եղել, ես էլ եմ որոշ հարցերի կողմ քվեարկել, որոշ հարցերի դեմ, որոշ հարցերի ձեռնապահ, բայց ասեմ ձեզ, նաեւ եղել են դեպքեր, երբ ես կողմ եմ քվեարկել եւ շատ մեծ քննադատության եմ արժանացել, այդ թվում իմ գործընկերների եւ կուսակիցների կողմից, բայց քաղաքական գործունեությունը նաեւ այդպիսի առանձնահատկություններ ունի. Պատասխանատուն դուք եք նշանակում է, որ դուք ձեզ մեղավոր եք համարում։ Ես այդ թեմային բազմիցս անդրադարձել եմ եւ ելի պիտի ասեմ, որ երբեք որևէ բանի պատասխանատվությունից չեմ խուսափել, այդ թվում ասել եմ նաեւ, որ բացառում եմ, որ որևէ մեկը ինձ ավելի խիստ մեղադրանքներ ներկայացնի, քան ես ինքս եմ ինձ ներկայացնում, այլ բան թե այդ մեղադրանքների օբյեկտիվ եւ սուբյեկտիվ կոնտեքստը եւ բովանդակությունը, ինչպեսին ես դրա համար եմ ասում, որ մենք պետք է հարցի էության մեջ խորանանք, ասենք օրինակ ասում են, որ կարելի էր խուսափել պատերազմից, միշտ էլ կարելի է խուսափել պատերազմից, բայց ինչ գնով, ասում են, որ Ղարաբաղի հարցը կարելի էր լուծել, եթե կարելի էր լուծել, լուծեիք, ով էր ձեզ խանգարում, որ լուծեիք, հասկանում եք, մենք այստեղ հարցը, Ղարաբաղի հարցը ինքը մենակ քաղաքական հարց չի, եւ ընդհանրապես այս հարցը մենք քաղաքական հարց չի, ինքը նաեւ պատմական կոնտեքստ ունի, սոցիալ հոգեբանական կոնտեքստ ունի, մտածելակերպի կոնտեքստ ունի, եւ այդ հարցերին ես ժամանակին շատ մանրամասն անդրադարձել եմ, մասնավորապես 2020 թվականի նոյեմբերից հետո ես տասնյակ ելույթներ եմ ունեցել այդ թեմայով, այս պահին ավելացնելու բան պարզապես չունեմ։